Տեսեք, այստեղ ներկայացված է ամբողջ բաժանմունքի շաբաթվա հետազոտությունների գրաֆիկը։ Շվեդիայից Հայաստանի արյունաբանական կենտրոն հասած պրոֆեսոր Տոպորսկին դատարկաձեռն չի եկել։ Հայ գործընկերներին է ներկայացնում լեյկեմիայով հիվանդ երեխաների կլինիկական ռեգիստրը։ Արյունաբանական կենտրոնի մանկական բաժանմունքում ներդրվող ծրագիրը գործում է եվրոպական երկրներում և ավելի արդյունավետ ու վստահելի է դարձնում բուժումը։ Այս մեթոդով հնարավոր է կառավարել հիվանդների հոսքը, իրականացնել հետագա հսկողությունը և գնահատել արդյունավետությունը։ Միջազգային ցանցին միացված ռեգիստրում կգրանցվեն արյունաբանական կենտրոն դիմաց բոլոր փոքրիկները։ Հիվանդության պատմության, բուժման ու արդյունքների մասին ներմուծված էլեկտրոնային տեղեկատվությունը հասանելի կլինի նաև ռեգիստրին միացած այլ երկրների բժիշկների համար։ Հենց միջազգային պրոտոկոլների և արտասահմանցի գործընկերների փորձը հաշվի առնելով էլ հայ մասնագետները կընտրեն երեխայի բուժման տակտիկան։ Լինելու է բաց բոլոր համալսարանական կլինիկաների պրոֆեսորների համար։ Եթե տվյալ բժիշկը, որը գտնում է արյունաբանական կենտրոնում, հանկարծ կիրառել է սխալ բուժում կամ սխալ պրոտոկոլ, անմիջապես ծրագիրը դա ցույց է տալու։ Շվեդական փորձով ստեղծված կլինիկական ռեգիստրի միջոցով արյունաբանական կենտրոնում հսկողության տակ գտնվող 1261 երեխաները կունենան հիվանդության իրենց էլեկտրոնային պատմությունն ու վստահ կլինեն, որ Հայաստանում և Հայաստանից դուրս նույն բուժումն են ստանալու։ Մարիանա Դանիելյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։